Ես կարծում եմ, որ ըստ էությանն որևէ էйֆորիայի տեղ չկա, ական հայտեր, որ Ադրբեջան-Իրան հարաբերություններում բոլոր այն խնդիրները, որոնք արկա են, ըստ էության արկա են նաև այսօր։ Որևէ խնդիր չի լուծվել, բայց ինչպես գիտեք, իրանցիները աշխատում են մտրակի եւ քաղցրաբլիթի քաղաքականությամբ եւ ըստ էության մտրակի կիրառությունից հետո այժմ Ադրբեջանին առաջարկում են այդ պատկերավոր ասած քաղցրաբլիթը, բայց դա չի նշանակում, որ Իրան-Ադրբեջան հարաբերություններում խնդիրները լուծվել են, սա մենք պետք է հստակորեն արձանագրենք։ Ըստ էության իրանական այն զորամիավորումները, որոնք տեղակայվել են Իրան-Ադրբեջան սահմանին, այժմ էլ գտնվում են այդ դիրքերում, այսինքն ադրբեջանա-իրանական սահմանը վերահսկվում է ուժեղացված ռազմական միավորների կողմից, իրանական ուժեղացված ռազմական միավորների կողմից, եւ կա մի կարեւոր հանգամանք, նույնիսկ ադրբեջանցի պաշտոնյաների հետ հանդիպումների ընթացքում, նաեւ տեսակ Պուտին-Ռայսի հեռախոսազրույցի ընթացքում իրանական կողմը շատ հստակորեն արձանագրում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ որևէ հավակնությունների նկարտումների բացառումը Ադրբեջանի կողմից, անշուշտ ուղղակիորեն չի նշվում, որ Ադրբեջանը չպետք է սա անի, բայց խոսվում է կարմիր գծերի մասին, խոսվում է միջազգային սահմանների անփոփոխելիության, անթույլատրելիության մասին եւ այլն եւ այլն։ Պարոն Ոսկանյան, նրանք նշում են զուտ դրամաբանության հարցը։ Միաժամանակ նրանք նշում են Ադրբեջանի ամբողջական, տարածքային ամբողջականության մասին։ Տեսեք, մի այստեղ շատ կարևոր նրբություն կա։ Իրանը որևէ պարագայում չի խոսել ազգերի ինքնորոշման մասին։ Դա բխում է այս պետության շահերից, հաշվի առնելով, որ Իրանը ըստ էության բազմեթնիկ պետություն է, եւ գիտեք, Իրանի ներսում նույն Ադրբեջանը փորձում է տարբեր անջատողական շարժումներ խթանել թակուցյալ եւ անթակուց կերպով։ Հետեւաբար իրանցիները որևէ պարագայում չեն հրաժարվելու այս սկզբունքից։ Այստեղ մեկ այլ կարևոր նուրբ հանգամանք կա։ Խորհրդային միության փլուզումից հետո Արցախի Հանրապետությունը հրճակել է իր անկախությունը նույն իրավական հիմքի վրա, ինչ որ Ադրբեջանի Հանրապետությունը, ադրբեջանական հանրապետությունը, հետևաբար ադրբեջանական հանրապետության տարածքային ամբողջականությունը զուտ իրավական առումով ըստ էության չի ենթադրում Արցախի այդ ամբողջականության մաս լինելու հանգամանք։ Սա շատ կարևոր է։ Մյուս կարևոր հանգամանքը, ադրբեջանական հանրապետությունը իրեն հրճակել է այսպես կոչված 1918-20 թվականներին թուրքական սվինների օգնությամբ ստեղծված Ադրբեջանի ժողովրդական հանրապետության իրավահաջորդ։ Այդ պետությունը չուներ սահմաններ։ Հետևաբար ադրբեջանական ներկայիս հանրապետությունը այդ արեստացին կազմավորումը չունի որևէ բարոյական եւ իրավական իրավունք հավակնելու նույնիսկ այն սահմաններին, որը ուներ խորհրդային միության ժամանակահատվածում, խորհրդային միության ժամանակահատվածում ըստ էության սահմաններ չկային, դրանք վարչական բաժանումներ են։ Մյուս կողմից կամ եկ այլ կարևոր հանգամանք, մենք հաճախ չենք խոսում այդ մասին, բայց շատ կարևոր մի սկզբունք կա։ Մեր տարածաշրջանում խնդիրները հաճախ լուծվում են ոչ թե տարբեր իրավական փաստաթղթերի հիման վրա, այլ պատմական լեգիտիմության հենքի վրա։ Եթե նույնիսկ որևէ փաստաթղթով որևէ տարածք ադրբեջանական հանրապետության կազմում է ներառված, դա չի նշանակում, որ դա պատմական ադրբեջանական տարածք է։ Ուշադիր եղեք, Բաքվի բռնապետը պարբերաբար խոսում է պատմական ադրբեջանական հողերի մասին, այսպես կոչված Զանգեզուրի մասին, Սյունիքի նկատի ունի, Իրավանի մասին, Երևանը նկատի ունի, չգիտեմ, Գյոքչայի եւ այլ բարբարոս տեղանունների կիրառությամբ այլ Հայաստանի Հանրապետության այլ հատվածների մասին։ Սա ինչ է ասում, տգետ չէ այդ մարդը։ Նա փորձում է ապահովել իր համար պատմական լեգիտիմության հենք, որպիսի ռազմական ներխուժման ընթացքում ունենա գոնե պատմական լեգիտիմություն։ Մենք այդ գործիքը չենք օգտագործում ցավալիորեն, որևէ պարագայում միջդեռ դա պետք է օգտագործել։ Որևէ ձևով իրանցիները չեն թույլացվել Իրանի Իսլամական Հանրապետության համար որևէ պարագայում Հայաստան-Իրան կապի խզումը նշանակում է ըստ էության Իրանի կենսական շահերի ոտնահարում։ Բայց այս պահին փաստացի կա ճակատենում տեղակայված նոր մաքսակետը թշնամու կողմից, նոր խնդիրներ է ստեղծել մեր հարավային դարպասի եւ այլն։ Բնականաբար այսօր Հայաստանի Հանրապետությունը չունի այլ ընտրանքային ճանապարհ, այլ ընտրանքային եզրույթը մանիպուլյացիա է մեր հասարակությանը հանգստացնելու համար, որովհետև դա միակ ճանապարհն է։ Ճակատենի հատվածով ճանապարհը չկա, դա այլընտրանք է հիմնական մայրուղում։ Կապան Որոտանի համար այլընտրանք եղով հանդիսացած Տաթև աղվանին դարձել է միակ ճանապարհը։ Հետևաբար այս համատեքստում, եթե մենք ուզում ենք ակնկալել Իրանի կողմից կոշտ դիրքորոշումներ, շատ ավելի կոշտ դիրքորոշումներ, մենք պետք է լուծենք մեր խնդիրը,
արդյոք Հայաստանի Հանրապետությունից պաշտոնական մակարդակով հստակ ազդակներ են գնում համաշխարհային հանրությանը, այդ թվում նաև Իրանին, որ Հայաստանի Հանրապետության տարածքները օկուպացվել են Բաքվի ագրեսորական կամ բռնապետական վարչախմբի կողմից։ Հայաստանի Հանրապետությունից գնում են տարերային ազդակներ, խորհրդային քարտեզների համաձայն սա ադրբեջանական տարածք է, չգիտեմ ինչի համաձայն սա ադրբեջանական տարածք է, այո, ադրբեջանին պետք է պատկանա, այո, ադրբեջանցիները ճիշտ են արել, որ տեղադրել են մաքսակետ, Իրանը պետք է բանակցի ադրբեջանի հետ։ Սիրելիներս, երբ դուք ասում եք Իրանը պետք է բանակցի ադրբեջանի հետ, Իրանը հիմա բանակցում է ադրբեջանի հետ։ Դա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքն է։ Եթե դու հրաժարվում ես քո ինքնիշխանությունից, ապա ակնկալել, որ որևէ մեկը Ռոմի Պապից ավելի կաթոլիկ կլինի, օգտագույն սխալ։ Տեղեկություն կա, թույլ տուր էլի, մի հատ էլ հարցնենք տանք։ Տեղեկություն կա, որ անցած տարի պատերազմից հետո դեռևս դեկտեմբեր ամսին, երբ Զարիֆը Հայաստանում էր գտնվում կամ հունվարին ներողություն եմ խնդրում, եթե շփոթում եմ, Իրանի արտգործնախարարը Հայաստանում գտնվելով ուղիղ տեքստով իշխանությանը Հայաստանի առաջարկել է Սյունիքի պաշտպանությունը հանձնել Իրանին։ Եվ այսպես լրագրողական շրջանում, քաղաքական գործիչների շրջանում նաև այսպիսի զրույց կա այս պահին շրջանառվող, որ Մեղրի միջանցքի թեման փակել է հենց Իրանը, որովհետև Մեղրին դա իր հյուսիսային հատվածն է եւ թույլ չի տվել եւ անգամ զորք հնարավոր է առաջիկայում տեղակայի Մեղրիում, իրանական զորք։ Եվ այս մասով եղել է համաձայնություն անցած նոյեմբեր ամսվա սկզբին։ Մենք նաև տեղեկություններ ենք ստանում, որ Իրանից երկու անգամ դելեգացիա է ժամանել Հայաստան եւ նրանք հանդիպել են բարձագույն իշխանության հետ, եւ այս մասին պաշտոնական հաղորդագրություններ չկան։ Ինչ է ձեզ հայտնի հաշվի առնելով ձեր կապերը, ձեր լեզվի իմացությունը, ինչ է ձեզ հայտնի այս ցավոք սրտի ոչ հայկական պաշտոնական շրջանակները, ոչ էլ իրանական պաշտոնական շրջանակները ինչ չեն հայտնում։ Նման տեղեկատվություն ես էլ ձեզ նման օգտվում եմ բաց աղբյուրներից, միգուցե ավելի շատ թվով աղբյուրներից հաշվի առնելով մասնագիտությունս, բայց կա մի կարևոր հանգամանք։ Մենք պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքում որևէ պարագայում մենք չպետք է ունենանք Սիրիա, երբ մեր պետության տարածքում կծածանվեն բոլոր դրոշները ցավոք սրտի բացի Հայաստանի Հանրապետության դրոշից, կլինի դա դաշնակից պետության դրոշ, բարեկամ դրոշ, պետության դրոշ ռազմական իմաստով։ Սա չպետք է որևէ պարագայում թույլ տալ։ Մյուս կողմից մենք ունենք կարևոր մարտահրավերներ, որոնց պետք է արձագանքենք։ Հետևաբար իրանական աջակցությունից հրաժարվելը, բայց արժանապատիվ կերպով այդ աջակցությունը ստանալու, ասեմ այսպես, հանգամանքը հաշվի առնելով կոպտագույն սխալ կլինի։ Այո, եթե իրանական կողմը պատրաստ է Հայաստանին ռազմական աջակցություն տրամադրելու, դա արժանապատիվ կերպով կարելի է ընդունել եւ անպայմանորեն պետք է ընդունել։ Կրկնեմ, արժանապատիվ կերպով, ինչպես մյուս բոլոր մեր բարեկամների եւ դաշնակիցների աջակցությունը։ Մեկ այլ կարևոր հանգամանք, տեսակ բնականաբար թշնամուն հանձնաժողովի ճանապարհը ոչինչ հնարավոր չէ ստանալ, այդ թվում ռազմամթերք եւ զինտեխնիկա, հետեւաբար դա խնդիր է, արդեն Հայաստանի Հանրապետության համար խնդիր։ Ադրբեջանական վերահսկողությունը այդ տարածքների նկատմամբ ապօրինի է, անօրինական է, հասկանում եք, որևէ դեպքում խորհրդային միության ներսում չեն եղել սահմաններ, վարչատարածքային բաժանումներ են եղել, մենք չենք կարող հենց այնպես հրաժարվել որոտանի հատվածից այդ ճանապարհի, չենք կարող կիրառել թշնամական տեղանուններ մեր պետության տարածքի նկատմամբ, ըստ էության չենք կարող հրաժարվել մեր իրավունքներից, մեր պետության տարածքը ըստ էության հայ ժողովրդի ձևավորման բնորանն է, մենք եթե զիջում ենք նույնիսկ 1 սանտիմետր, զիջում ենք մեր բնորանից։ Դառնալով ձեր հարցի բունայությանը, կա մի շատ կարևոր հարթություն, որտեղ Հայաստանը եւ Իրանը կարող են շատ սերտ գործակցություն ունենալ, հակահաբեկչական պայքարը։ Մեզանում մոռացել են, որ 44 օրյա պատերազմի ընթացքում ներգրավվել են այդ պատերազմում թուրքական անմիջական նախաձեռնությամբ եւ թուրքական անմիջական մասնակցությամբ Սիրիայից բերված ահաբեկիչներ։ Իրանցիների համար այդ ահաբեկիչները թիվ 1 թշնամիներից են։ Հետևաբար մենք պետք է, եթե կադեման հնարավորություն, ձևավորենք հայ-իրանական հակաահաբեկչական ինչ-որ ձևաչափ, որը կարող է ունենալ նաև համատեղ զորախումբ։
Իրանը բազմիցս հայտարարել է, որ եթե ինքը ունենա հստակ տեղեկատվություն իր սահմանների մոտակայքում, որևէ ահաբեկչական կառույցի նկատմամբ, առանց որևէ մեկին հարցնելու հարվածներ կհասցնի ցանկացած պետության տարածքի, խոսքը գնում է բնականաբար Ադրբեջանի նկատմամբ հնարավոր հարվածի մասին։ Հետևաբար մենք այս ուղղությամբ պետք է աշխատենք։